Ծաղկից պատրաստված տարատեսակուտեսները միշտ լամպակաս են եղել հայկական ավանդական սեղանից, որոշ շրջաններում նույնիսկ փրկել սովից։ Մեր այս թողարկումը նվիրված է արդի ձկնաբուծությանը։ Թարմ ձկան արտահանումից միջև վերամշակում, արհեստական ձկնաբուծությունից միջև ձկնկիթի արտադրություն։ Այո, Հայաստանում ձկնաբուծությունը զարգանում է որպես տեխնոլոգիապես հագեցած բիզնես ոլորտ։ Վերջին տարիներին Հայաստանում նկատվում է հատկապես բարձրարժեք ձկնատեսակների, իշխանի և թարափազգիների արտադրության ծավալների կտրուկ աճ։ Այսօր Հանրապետությունում գրանցված են ավելի քան 160 ձկնաբուծական տնտեսություններ, որոնցում արտադրվում է շուրջ 16-17 000 տոննա ապրանքային ձուկ։ Բարձր որակական հատկանիշների շնորհիվ այս ապրանքը մեծ պահանջարկ ունի արտերկրում։ Այդ պատճառով արտադրվող ձկան 20-30% արտահանվում է։ Տեղի ձկնաբուծարանը սկսում է։ Ձկնկիթը ստեղ դրվում է, ստեղ ծնվում է, ուստեղից աստիճանաբար մեծանալով տեղափոխվում է բասեններով։ Մանրադուկը չի կերակրվում, որտեղ դեռ ինքը նորական է, 20 օրական է, ինքը դի արդեն լողանա, հիմա կամած բասեններով կանցնենք, հերթականությամբ դուք կտեսնեք ինքը որ ժամանակացածի, որ ժամանակացածը գնում։ Ավելի մեծ են, հա։ Այստեղ արդեն ամիսու կես, ինքը արդեն ինքնուրույն է, հա։ Կերը որտեղ է լցվում։ Այստեղ ձերքով կերակրում։ Էլի ձերքով, հա։ Դուք կերակրեք անցում։ Հա։ Քիչ-քիչ։ Ոյ, ակտիվացան։ Իսկ այս ջուրը որովոր թափվում է, հետո փակ սիստեմով, էլի գնում են թթվացնով հարստանում է, վերադարում է։ Գնում են մյուս բասեններ, ընդեղ տեղ, այսինքն որ սա, տեսեք, թթվացին է տալի, դաժե այս սարկած, ինքը թթվացնով հարստանում է ջուրը ու գնում է մյուս բասեններ։ Սեղել ենք կերակրում, հա։ Հիմա կերակրում ենք կարևորագույն միջոցը՝ կերի ճիշտ տալը ձկնաբուծության մեջ։ Այսինքն կերը այն բացվածքով պետք է տաս, որ ամեն ձկանը հասնի իր կերը, թե չէ ինքը ունենում է ստամոքսային խնդիրներ, եթե անհավասարաչափ է կերը լինի։ Հա ու միաժամանակ երկու կողմից։ Այո, որ հավասարաչափ ամեն ձկանը հասնի իր այդ գրանուլը։ Այստեղ կերակրման գործընթացը օրվա մեջ քանի անգամ։ Օրվա մեջ 4 անգամ։ Իսկ ինչպես է կարողանում հասկանալ ինչ չափաբաժնով կերակրեք։ Ամեն, որովհետև իմանում ենք ամեն քառակուսիում, ամեն բասեինում քանի հատ ձուկ ունեն։ Ինչ կիլո, ինչ հատ, ինչ կաշիկ։ Համ հասկանում ենք կերակրման աստիճանը, համ հասկանում ենք ախտահանման միջոցների չափաբաժինը, ինչքան տանգ ամեն բասենին, ինչքան ինչ չափի։ Ասենք մենք ախտահանում ենք մենակ օրգանական նյութերով, կիրով ու մարգանցով, ուրիշ ոչ մի բան քիմիական չի օգտագործում բասենը ախտահանելու համար։ Ավտոմատացված սիստեմ կա առհասարակ հասկացողություն։ Ռեժիմ կա, բայց այսինքն մարկային գործոնը, եթե այսինքն դնեք ավտոմատացված ռեժիմ, ինքը գումարային խնդիր այդքան չի լինի, բայց 100 աշխատատեղ կգրճատվի կամ 70 աշխատատեղ կգրճատվի։ Այստեղ միջին չափին է։ Այսի արդեն կիլո 200 գրամ է։ Հա։ Պահման պայմանները փոխվում են իրանց դեպքում։ Պահման պայմանները, այսինքն ինքը ինչքան մեծացավ, իր հատականակն ու իր կիլոն ամեն քառակուսում կարևոր է դառնում։ Եթե դու չես իմանում քո բասեինում քանի հատ ձուկ ունես, հատականակ կամ տոննաժ, դա կարաս քեզ համար է, դու ձկնաբույս չես։ Ավելի մեծ չափի ունենք, ի՞նչ։ Այո։ Կարո՞ղ ենք տեսնել։ Այո։ Ուտյուրները ջրի մոտ են։ Բռնեցին։ Սա ամենամեծը չի։ Սա ամենամեծը չի։ Մենք այս քաշի ձուկ ենք ունենում, սա 4 կիլոյից ավել է։ Հասկանում եմ, սա 4-ն է, 9-ն է, ինչքան է։ Երկու անգամ ավելի խոշոր։ Հաջորդ փուլը ոնց հասկացա։ Գնանք արտադրամաս ծանոթանանք։ Ա
ուժերը ստեցին եկան դա ծեսնե։ Այս ջրի մեջ շատ քիչ քանակությամբ գազ են ավելացնում։ Պարտադիր չի ասեմ, ինչ գազ է դրա գաղտնիք, ամենազ գազա։ Մի թեթև ձուկը շշում է։ Կոկորտի ձուկը կդնում են։ Որպեսզի արունը դուրս գա։ Լսնում են։ Այսպես սառույց ալծված, որ ջրի ջերմաստիճանը մի քիչ իջնի։ Արունը զերծվում է ստեղ ձուկը։ Որից հետո առնազերծված ձուկը փոխանցվում աստեղ, ինքը սկսում է սառել ձուկը։ Մինչև պլյուս 4 աստիճան։ Որտեղի ձուկը լցնում ենք, մինչև գալիս աստեղ ձուկ կա հիմա մեջ, ես պիտի գնա որենի գա։ Այդ պրոցեսը մի 10-15 րոպե տևում է։ Որից հետո ստեղ արդեն թեփուկ։ Այսպես չէ, թեփուկ հանել չկա, ստեղ արդեն մաքրում են փորը։ Հանում են ձկնկիթները, եթե կան։ Ձկնկիթ առանձնացնում են, դա ձկնկիթը 200-ի մեջ արում, ընդհանրապես չլինում։ Մենք ունենք նաև ձկան ձկնկիթի մշակման արտադրի համար, ցույցեմ։ Հիմա նայեք, համեցեք։ Ահա, տեղափոխվում է ստեղ։ Այստեղ առաջնահերթ ինքը նվաստման պրոցեսում է, եթե ուշացույց դասեք, թե տակ-տակ արկղա դրած, այսինքն արկղերը, որոնց մեջ դրված է ձուկ կամ ձկնկիթ, նա գետնին կպնելու միանշանակ դրա համար դրվում է։ Այստեղ նախնական մշակվում է, որից հետո առանձնացվում է պատյանից։ Ընտրեմ։ Այդ ոնց արվում, մենք տեսնում ենք։ Տեսեք։ Հասկացա, ցանցին գործ։ Հա։ Դա գործիքներն սարքարումն են, որոնք որ։ Սա միայն ձերքով են անում։ Կա նաև սրան մեխանիզմացված պրոցեսը, որը արդյունավետ չի մեր պայմաններում։ Եթե օրական, ասենք, մշակեց ունենք 10-15-20 տոննա, բնական է այդքան աշխատանքը շատ բարդ կլիներ եւ աշխատողները շատ կարիք կլինեն։ Սրանից հետո, սա, տեսեք, քանվում է ու քննում է մյուս պրոցեսները, որը որ ես չեմ կարող ձեզ ցույց տալ, որովհետեւ չի կարելի։ Որովհետեւ կարող ասեմ, դա գաղտնիքն է։ Այո, սա փակված է դրա համար, դա ես պատրաստողը տեխնոլոգները հրավիրված են Ռուսաստանի դաշնությունից։ Ուր գնաց Լոշան։ Գնաց, չէր կարելի գնացին։ Պորոտիկիս մաքրված ձուկը գալիս է ստեղ, վերջնական լվացման։ Վերջնական լվացման։ Ահա։ Լվացված ձուկը արդեն ստեղ տեսակավորվում է ըստ քաշերի։ Ահա։ Դեռ արդեն հիմա տեսեք, արգիվա գրած է 1.5 պլյուս, այսինքն ինքը դնում է 1.5 կիլոգրամից ավել ձուկ։ Սովորաբար սառույցը լցվում է 30-ից 50%։ Ինչքան տեղավոր 30%, այսինքն եթե 10 կիլոգրամ է, 3 կիլո պիտի լցվի։ Դե չափ արդեն գիտենք։ Հա։ Հիմա սառույցը ինչի համար է լցվում։ Սառույցը կարող է դարապես չլցնենք։ Եթե վստահ ես, որ փոսարարները աշխատում են նորմալ, մեքենան աշխատում է նորմալ։ Ստեղ -6 է, սա նախնական սառնարանն է։ Հա։ Որտեղ որ խորը սառեցված ձուկը մինչև -40 աստիճանի սառնարանն է տեղավորելը, որը ժամանակ տեղավորում աստեղ ինքը առնա։ Ադապտանում է նոր, գնում է արդեն ավելի։ Հիմա այս պահին 38 աստիճան է -։ Ահա։ Որը սառեցված ձուկն է։ Որը սառեցումից համար 4 ժամվա ընթացքում, 3-4 ժամվա ընթացքում կախված ձկի չափից, իր ոսկրի մոտ, ոսկրի մեջ ջերմաստիճանը որ չափում ես, լինում է -18։ Դա տեխնիկական պայմանի հետ արում։ Սա արդեն պատրաստի ձուկն է։ Ահա։ Այս ձուկը որպեսզի, ասենք, այս վիճակով ձկի պահման ժամկետը 6 ամիս է, իսկ որպեսզի դարձենք 2 ամիս էլ ավել պահ, մենք իրան ընկղմում ենք սառը ջրի մեջ, ջրի ջերմաստիճանը +1 աստիճան է, խնդրեմ։ Սա կոչվում է սառցապատում, ռուսերեն գլազիրովկա։ Այս ընթացքում ինքը որ գալիս է, իր սառնության հաշվին ինքը ջրի որոշակի մասը է վերցնում վրեն, կախված տրանսպորտորի արագությունից, կարող է շատ վերցնել, կարող է քիչ։ Այս դեպքում այս արագության ժամանակ ինքը վերցնում է 4% ջուր։ Ջուր։ Սառում է։ Այսինքն ինքը արդեն սառցապատված է։ Այս սառույցը իր պահման ժամանակը երկարացնում է, որից հետո կշռում են եւ փաթեթավորում։ Ինչո՞ւ։ Ու արդեն սա արտահանվում է։ Սա այս վիճակով արդեն տեղավորվում է սառնարաններում։ Սրանից հետո ևս տեղավորվում է սառնարաններում։ Բա պահման մինչեւ մեքենայի բարձելը, ամբողջ քանակ ունենալուց հետո, հա։
Այստեղ հիմա մինուս 22-ս է։ Ահա։ Առաջի սառնարանում։ Այդ ամբողջ պրոցեսից հետո արդեն մինուս 22-ի մեջ ենք մենք պահում։ Խնդրեմ, այս դուկը որ դրված է, այդ դուկը։ Ահա։ Եվ այս դուկը սրանք երբ որ մեքենաները արդ մեքենան գականի, երբ որ կունենանք մեր 18 տոննան հավաքված, նոր բարձում ենք ու արդեն արտահանում։ Այո։ Օպա։ Ձուկը, որը որ պաղեցման պրոցեսում է գնում, այսինքն նա արտահանվում է որպես թարմ ձուկ։ Նրա ջերմաշճանը զրոհաշճանի չի իշնում, ինքը սարուսով լցրած։ Դա արդեն պահվում է այս փրփրապլաստի արկղերի մեջ։ Պենոպլաստ փոփիտ ասած։ Այս պրոցեսը այս բանն այսքան է։ Ուզում եմ հասկանալ առանց սառնանի հնարավոր է արտահանում։ Ոչ, անհնարավոր, ոչ թե հնարավոր, այլ անհնարավոր։ Հնարավոր չի դա։ Եթե ձուկը պահելու որտեղ որ պահում եմ ավազանների մեջ, եթե նրանք կենթանի վիճակով են տեղափոխում ջրով, մեքենայով եւ զտվածների պարունակությամբ։ Այդ դեպքում կարող են։ Այդ դեպքում իհարկե կարող են, կենթանին կարող են։ Բայց մեծ արտադրության դեպքում այնուամենայնիվ սառնանք։ Մեծ արտադրության process-ներն դուք պատկերացրեք, ասենք մի տոննա ձուկ ստեղից Ռուսաստան տեղափոխելու համար 10 տոննա ջուր է պետք, ու այդ 10 տոննա ջրի մեջ իշքան զտվածին դիտած որ 4 օր ճանապարհ գնա։ Մի քիչ ռեալ չի։ Հա։ Այսօր Հայաստանում գործում է պետության կողմից հիմնված մի ոչ առևտրային կառույց, կարելի ասել նույնիսկ գիտական կենտրոն, որը մշակում է նոր մեթոդներ այս ոլորտը ավելի անվնաս դարձնելու համար։ Մյուս կողմից այս ձգտաբուծարանի ստացած արդյունքները մոտ ապագայում կբարձրացնեն տվյալ բիզնես ոլորտի արդյունավետությունը։ Որ կանգնած մնամ կնգնեմ։ Չէ, բայց կմրցեք։ Ցանցավանդակներ են, 15-ից 20 մետր խորություն ունի։ Երբ որ ջրի ջերմաստիճան օրինակ սկսում է փոխվել, ձմռանը սկսում է վերևից սառել, ամռանը տաքանալ։ Այդ փոփոխությունները խորության վրա ավելի ուշ են արտահայտվում։ Ստացվում է, որ մի նավեն կողմից գալիս է, չի տեսել։ Նպատակը այն է, որ անհարմար ջրերը կար հնարավոր լինի օգտագործել էլի։ Հանգստա չես դեռ ավելի։ Մեր ծրագրի բնապահպանական նպատակը Սևանի իշխանի պաշարների վերականգնումը Սևանա լճում։ Այդ նպատակով ստեղծվել է ծնողական կազմը, ըստ էության այժմ մեզ մոտ պահպանվում է Սևանի իշխանի ծնողական կազմի ոսկե ֆոնդը, մի քանի սերունդներ եւ այս պահին ձվադրող եւ հետագա տարիներին փոխարինող կազմը, եւ իրենք պահպանում են բնությանը հենց իրենց կենսապայմաններին հնարավորինս մոտ, այսինքն հենց ամիջապես իրենց բնական միջավայրում։ Այստեղից մենք ստանալու ենք ձկնկիթը, հենց այսօր հնարավոր կլինի այդ գործընթացին ծանոթանալ։ Վերնավորված ձկնկիթը արդեն կտեղափոխվի մանրաձկան գործարան, որտեղ կստացվեն մանրաձկներ, մանրաձկը այնուհետև բաց կթողնվի Սևանալուշի էկոհամակարգ։ Եվ իհարկե զուգահեռ իրականացվում է 3 գյուղատնտեսական նպատակներ, այդ մասին արդեն միջիկը կխոսենք։ Հայաստանի մարգարիտը Սևանա լիճը մեր երկրի հարստությունն է, եւ նրա էկոհամակարգը ուղիղ ազդեցություն ունի Հայաստանի մի զգալի մասի վրա։ Ցավոք, այս վայրը աչքի է ընկնում որսագողության բարձր մակարդակով։ Նման իրավիճակում հատկապես կարևոր է այս ձկնապուծարանի գործունեությունը։ Այն ըստ էության փորձում է չեզոքացնել Սևանին հասցված վնասը, պահելով այն նուրբ հավասարակշռությունը, որը ստեղծվում է մարդու եւ լճի միջեւ։ Այստեղ արդեն
Ջոկած ծնողական կազմա պահած, էլի։ Հիմա այստեղից կհանեն, գիտե իրականացնեն։ Իրանք 4 ստադիայում արդեն ոնց որ գրեթե ձևավորված է, բայց պարկի մեջ է, 5-րդ ստադիա կոչվածում, այդ պարկից դուրս է գալիս, սկսվում է որովանի խորոց։ Ինչքան ժամանակ է դատվում, ինչքան է պետք որ հասնանա։ 3-4 տարեկան էկերի համար, 2-3 առունելը։ Սովորաբար մի առուն 1-ից ավել էկի է վերնավորում բնության մեջ։ Այստեղ ևս կարող ասենք մի 4-5 էկ կտենք, ծկնկի թվերցնենք եւ 2-3 առու, հետո խառնվում է, այսպես ջուրը լցվում վրան, հիմա պրոցեսը կլինի էլի։ Մինչև այդ կիթը անեմ, ուզում եք մանրամասն ավելի այս տեխնոլոգիայի մասին խոսեք։ Ինչ ասա, ինչի համար է սա, արդյունավետությունն ինչքան է։ Տեսեք, ամբողջ աշխարհում բավականին տարածված է, ու տարածվում է, հիմնական ծովերում ենք իրարու։ Մենք առաջ անգամ բնականաբար Հայաստանում նպատակը մեղմել միջավայրի բացասական ազդեցությունները, այսինքն երբ որ ջուրը սկսում է սարել, այստեղ աստիճանաբար է սարում, երբ որ սկսում է տաքանալ, այստեղ տարբեր խորություններում աստիճանաբար է տաքանում։ Այլ կերպ ասած, ըստ երևույթին ծևանում մակերեսային ջրերում հնարավոր չէ լինի զուգբուծել կամ անհամեմատ ավելի վատ կլներ, բայց քանի որ մենք զբաղեցնում ենք 15-ից 20 մետր խորություն, արդեն հնարավոր է լինում։ Ըստ էության, մեկուսացված ջրային տարածք է հենց բնական պայմաններում, եւ մեր համար շատ կարեւոր է, որ հենց բնապահպանական նպատակով որպեսզի ծնողական կազմը պահպանենք հենց բնականին մոտ պայմաններում։ Սպաց մի հոպը։ Հիմա բարձրացնում են, որպեսի քիչ դժվար է։ Գեղարքունին է, ձվադրում է նոյեմբերի վերջից մինչև հունվարի 20 մոտապես է տիրիթում, ամառայինը, ամառային բախտակ, դա մայիսից հուլիս ընկած հատվածում է ձվադրում, միջավայրը դա շատ տարբերվում է գրեթե բոլոր սահմանազգի ձկներից, գրեթե բոլորը ձմռան են ձվադրում։ Կնկիթը հանվում է ու ձուկալի բացը թողնում ջուրը։ Հիմա մենք ես ձուկը այստեղ կպահենք, բայց երբեմն հենց իրացման պահին ենք դա անում, ու ձուկը հենց այդ պահին վաճառենք, քանի որ կիթից հետո կորուստները բավական մեծ են լինում։ Իսկ այս հատվածում ինչն եք առանձնացնում։ Այստեղ այն որը, որ վստահաբար որ կթվելու է, այս ձկնկիթը լրիվ 5-րդ ստադիայում է, առանձնացել են այստեղ։ Դուրս եկում։ Այնքան հետաքրքիր կյանքում չեմ տեսել ու չգիտեի, որ սենց է այս ամենը արվում։ Ինչալուց շատ կարևոր է ձկնկիթի որակը եւ այլ։ Հիմա մենք շատ ուշադրությամբ հետևում ենք, թե ինչ որակի է ձկնկիթը։ Ահա։ Որպես չի որ միշտ շատ լավն է եւ այլ։ Ահա։ Ու մեզ հետաքրքիր է, ուտ հետագայում ավելի արդյունավետ անշ կազմակերպ տեսանք, թե այս տարի ոնց եղավ։ Ահա։ Որ սեզոնիներ ավելի լավ է տեսել։ Հատկապես մանրազգան գործանում շատ լուրջ տեխնոլոգիաներ ա դրված։ Այստեղ այդքան բարդություն չկա, այստեղ ավելի շատ մենք ենք զրույց սովորում։ Երակամ կարմիր միս, կարմիր իկրա, այդ որ տեսնում եք, բանկում դա կապված է թե ինչ կերով ես կերակրել։ Գոնե նա կտեցու։ Լավնա որակը։ Հետները խոսում եք, հա, ընթացքում։ Սերում դա տալիս, որը գնալու է բնություն, երջանիկ մայրերից է։
Ասա արդեն արունա հաստատ։ Չորացնում են, որպեսզի ջուր բարաժը չխառնվի։ Ահա։ Տեսակ։ Փոչով խառնում։ Ահա այդպես փոչով կամ փետուրով, ճիշտ է դա։ Ոնց հասկանում որ ոգևորում է ձեզ ասում։ Այո։ Բայց դրանից հետո ի՞նչ է արվում։ Հիմա այս վիճակում ենք իրան համապատասխան ձևիկը, այսպես ասած, փաթեթավորենք, հետո միասին կտանենք մանրազը կան գործան, որտեղ ինկուբատորն է, ու կտեղադրենք ինկուբատորը։ Չի վրա բեղնավորված ձկնկիթ է, տեղափոխվեց այստեղ։ Բնապահպանական նպատակը հիմնականում իրականացվում է ցանցավանդակային տնտեսության շնորհի դրա ռեսուրսներով, իսկ գյուղատնտեսական նպատակները սկսվում են այստեղից։ Առաջինը գյուղատնտեսական նպատակներից տոհմային կենդանի Սևան իշխանի բազայի վրա արտադրական ակվակուլտուրայի ձկնատեսակի ստացումն է։ Այդ նպատակով մենք ընտրում ենք ավելի մեծ, ավելի արագաճող ձկներին, պահպանում այստեղ գործանի ներսում։ Հետագայում ընտրում ենք նաև նրանց սերումներից, հետո նրանց սերումներից եւ այդպես ստանում ենք ավելի արագ աճող ձկնատեսակ։ Բայց ես ոնց հասկանում, փորձագիտական փուլը այստեղ էլ է շարունակվում այդ ամենտեղ մեր մոտ էքսպերիմենտ է, քանի որ առաջի անգամ է իրականացվում, թե Սևան Իշխանը այս ծրագրով աշխարում, թե ընդհանրապես Հայաստանում առաջի անգամ զարգացման ծրագիր է իրականացվում։ Հա, իրականում այս տարածքը ամբողջությամբ ու այս տնտեսությունը ինձ համար շատ տենց հաճելի նորություն է։ Պետական ծրագիրը առայժմ ներկայացած երկու նպատակների ուղղությամբ բավականին լավ ձեռքբերումներ ունենք, քանի որ մեզ մոտ տարեստարի Երևում արդեն ավելի մեծ ձկներ ենք ստանում, եւ հիմա դեռ երկրորդ սերունդ, այսինքն ընտրված ձկից առաջի անգամ նոր սերունդ ենք ստացել, որը արդեն երկրորդ տարին է ստանում ենք, սերունդ կտա եւս 1-2 տարի հետո, մոտավորապես 15-20 տարի հետո ակնկալում ենք, որ ունենանք անհամեմատ ավելի արագաճող ձուկ, բայց արդեն էֆեկտները ունենք։ Բնապահպանականի առումով ունենք առողջ ծնողական կազմ, ստանում ենք անհրաժեշտ քանակության մանրազուկ եւ բաց ենք թողում բնություն, եւ Սևանում նկատվում է հագին լավ տենդենց, այսինքն արդեն այնտեղ բավականին շատ Սևանի իշխան կա, նույնիսկ գետերում զվադրած հազվագյուտ օրինակներ արդեն նկատվել է։ Սևանի իշխանը նաև լեռնային ձուկ է, այսինքն 2000 մետրի վրա է իր արեալը։ Ի տարբերություն մեր ներկրող հիմնական ձկնատեսակներում ծովի բարձրության վրա են կամ փոքրիչ բարձր։ Այսինքն եթե մենք ավելի լեռնային մասերում սկսենք ակվակուլտուրա զարգացնել, ապա Սևանի իշխան ձկնատեսակը ակվակուլտուրայի մեծ առավելություն կստանա։ Եվ իհարկե մենք կարող ենք հանգիստ ինքնուրույն իրականացնել այս արտադրությունը բոլոր օղակներով, ձկնկիթից մինչև մշակված արդեն սննդամթերք, ձկնամթերք։ Նկատի ունեմ, ինչ-ինչ պատճառներով, շրջափակում եւ այլն, մենք կարող ենք տեղում արտադրել առանց ներգրումների։ Մինչ այժմ ինչ տեսանք, թարմ ջրով էր աշխատում, հիմա գնում ենք տեխնոլոգիաների հատված։ Սա թարմ ջուր է։ Հա, առայժմ թարմ ջուրը 9.5-10 աստիճան ջերմաստիճանի եւ այստեղ պահպանվում է զուտ այսպես ծնողական կազմը եւ ինկուբատոր հատված եւ այլն։ Այստեղից սկսվում են տեխնոլոգիաները։ Այս հատվածում սա փոքր ջրաշրջանության համակարգով աշխատող փոքր հատվածն է, սա նախատեսված է մինչև 3 տոննա ծանրաբեռնվածության համար, մեծը մինչև 50 տոննա ծանրաբեռնվածության համար։ Ինչն է սրա նրբությունը։ Եթե օրինակ Արարատյան դաշտում 1 միավոր ջրով 1 միավոր ձուկ են ստանում, մեզ մոտ այս համակարգում 40 միավոր ձուկ ենք ստանում, այսինքն 40 անգամ ավելի քիչ ջրով ավելի շատ ձուկ ենք ստանում։
Ինչն է այստեղ? Հասկացա, բնապահպանական գործոնը այստեղ արդեն ջրի խնայումն է։ Այո, եթե մենք Արարատյան դաշտում ջրի պակասի պատճառով ունենք բնապահպանական խնդիր, ապա այս տեխնոլոգիան դնելու դեպքում այս խնդիրը կվերանա, ավելին մենք կարողանանք միևնույն ժամանակ 10 անգամ շատ, 20 անգամ շատ ձուկ արտադրել։ Համարը կաթիլային ոռոգումի էֆեկտ ունի։ Սա ճիշտ եք նկատում, սա շատ հաճախ ասում են, սա ձեր ջերմոցն է, ձեր կաթիլային և այլն։ Այստեղ կարող եք տեսնել, ջուրը սովորական ձկան պահելուց հետո մտնում է մեխանիկական ֆիլտրեր, այստեղ տեղի առնում դեգազացիա, ածխատու գազն է հեռացվում, թթվածինն է հարստացվում, թթվածնի կոների մեջ, ուլտրահամաշակում ճառագայթով ախտահանվելու, նորից մտնում է համակարգ։ Եվ մենք ամեն անգամ ընդամենը 2.5% թարմ ջուր ենք ավելացնում համակարգին, և 2.5% կեղտոտ ջուրն էլ տիղմակայանի միջոցով դուրս է գալիս, մաքրվում, նոր գնում է սեվանալիչ։ Այստեղ արդեն հետակա գործընթացն է, նվանալ հարաբերական ասին, էլ ջրով մի երկու անգամ ողողում եք այսպես ասած, հետո ինքը համապատասխան քանակներով լցվում է համապատասխան ինկուբատոր հասերի մեջ ու տեղադրվում։ Ու ինչքան ժամանակ ունում է այստեղ։ Մոտավորապես 2-3 ամիս տևելու է ինկուբացիան, որից հետո արդեն թրթուրները, թե մանրաձկներ կմենք, կտեղափոխվեն համապատասխան հաջորդ բաժին։ Տարբերությունն այն է, որ ինկուբացիան տանում ենք տարբեր ջերմաստիճաններում, սկզբում սառը ջուրը, հետո աստիճանաբար տարբեր օղակներում տաքացնում ենք ջուրը, ինչը բնական պայմաններին ավելի մոտ է, քան շատ ուրիշ ձկնաբույսների Հայաստանում մեծ մասին։ Սա դեղնուցապարկով մանրած բաներ են, թրթուրներ են արել։ Այստեղ էլ թրթուր չան։ Ինկուբացիոն հաջորդ փուլը տեղի ունի ստեղ, որ մի քիչ արդեն մեծանում են, տեսեք, տարբեր չափերի մանրաձկներ ունենք։ Այստեղ ունենք և ցիացանախայտ, և սիգ, և Սևանի իշխանի ամառային ենթատեսակի մանրաձուկ։ Այստեղ մենք արդեն կարողանում ենք համակարգից ավելացնել համատաբար տաք ջուր ու ջուրը սկսել կարգավորել։ Մենք փորձնական նաև սիգ ենք ստացել Սևանի սիգից, մանրաձուկ։ Սա մոտավորապես 1 տարեկան սիգ է։ Այս արդեն 2 տարեկան սիգ է։ Փորձնական խմբաքանակ, որտեղ սիգը շատ-շատ բարդ բուծվող ձուկ է։ Հա, եթե նկատած լինեք, կենդանի սիգ ոնց որ թե ոչ մի տեղ չեք տեսնում, չէ՞։ Իրենց հանում են ջրից, ամիջապես սատկում են։ Շատ դժվար է իրավուծելը և ձվադրումը խորությունների վրա է լինում և այլն։ Հիմա մենք փորձում ենք փորձնական, եթե ստացվի, հույս ունեմ բնապահպանության հերթը չի ասել, այսինքն լճում բավարար կլինի, բայց գոնե արտադրական նպատակներով կիրառենք։ Մեր ամենակարևոր նպատակը իմ կարծիքով, որ սա տարածվի ամբողջ Հայաստանում, ինչը կհանգեցնի նրան, որ մենք անհամեմատ տասնապատիկներ անգամ ավելի ձուկ կարողանանք արտադրել մեր նույն ջրային ռեսուրսը։ Այս ձկնաբուծական կենտրոնը կյանքի և բնության հետ համերաշխ գոյակցության դրանից ճիշտ օգտվելու մասին է։ Բոլորս, ինչով էլ մենք զբաղվենք, պետք է մեկընդմիշտ հիշենք, որ Հայաստանը մեր հայրենիքն է, մեր տունն է։ Պետք է սովորենք օգտվել նրա բարիքներից խելացի կերպով, փորձենք չվնասել, իսկ վնասելու դեպքում անպայման փոխհատուցենք։Հեյ, լավ եք։ Անպայման։ Լողացեք, են մեկ ոնց որ չի լող։ Ասյո, գնաց։ Ասյո, գնաց։